Կա բումերանգ, ով ցավ է պատճառել քեզ, անպայման ցավ կզգա։ Յուրաքանչյուր ոք, ով երբևէ վիրավորել է կամ դավաճանել ձեզ, մի օր նույնին է հանդիպում։ Եվ սա կարմա չէ, սա մարդկային կյանքի ճշմարտությունն է, բումերանգի օրենքը։ Իրականում մենք բոլորս տարապում ենք։ Գուցե ոմանք ավելի շատ են տարապում, քան մյուսները։ Եվ սա կարծես անարդար է։ Բայց կյանքը մեզանից յուրաքանչյուրին տարապանք է տալիս։ Եվ հենց այն պահին, երբ մենք դա չենք ակնկալում։ Կարծես թե ամեն ինչ հարթ ու լավ էր, երբ հանկարծ մի բան սխալ գնաց, հետո մի ուրիշ բան, և այդպես մի շարք։ Եվ դուք անզոր եք հուսահատության և տխրության պատճառով։ Նման դժվարին պահերին ամենաբարդն այն է, որ մարդը խելամիտ լինի և ռացիոնալ գործի։ Երբեմն, եթե պատճառը մեկ այլ անձի մեջ է, մենք ցանկանում ենք վրեժ խնդիր լինել։ Մենք ուզում ենք նրան պատճառել նույն ցավը և վիրավորել։ Կյանքը միևնույն է, ամեն ինչ դնում է իր տեղերում։